Բաց թիվին ձեզ է ներկայացնում հանգստյան օրերին տեղի ունեցած արտակարգ դեպքերն ու դժբախտ պատահարները։ Ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Մերսեդես մագնիշի ավտոմեքենան հրազդան բջնի ավտոճանապարհին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, մի քանի պտույտ շրջվել և մոտ 500 մետր բախվելով քարերին հայտնվել ձորում։ Վթարի հետևանքով երկու հոգի տեղում մահացել են, երկու հոգի մարմնական վնասվածքներով, որոնցից մեկը ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել են հրազդան բժշկական կենտրոն։ Վիրավորներին փրկարարները դուրս են բերել ձորից և մոտ 500 մետր պատկարակներով մոտեցրել են շտապօգնության մեքենաներին։ Փրկարարները, պարեկներն ու քաղաքացիները մեծ դժվարությամբ դիերը պատկարակներով մոտեցրել են դիատար մեքենային անցնելով մոտ 800 մետր։ Մինչ դեպքի վայրում աշխատում էր քնչական խումբը, հիվանդանոցից ահազանգ է ստացվել ոստիկանության հրազդանի բաժին, որ վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Ոստիկանությունն ու քնչական վարչությունը պարզում են վարորդի, մահացածների և վիրավորի ինքնությունը։ Ավտովթար հրդեհ է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Դիլիջան-Իջևան ավտոճանապարհին ավտովթար հրդեհ է տեղի ունեցել։ Շամշյանի տվյալներով 3 հոգու տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխել են Դիլիջան բժշկական կենտրոն։ Պարզվել է, որ Դիլիջան-Իջևան ավտոճանապարհի 7-րդ կիլոմետրի հատվածում ժայռից պոկված քարը ընկել ու հայտնվել է ճանապարհի մեջտեղում, եւ այն չնկատելով Մերսեդես մագնիշի ավտո մեքենան բախվել է դրան, ինչից հրդեհ է բրնկվել։ Վիրավորներից մեկին քաղաքացիներն են տեղափոխել հիվանդանոց։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են վարորդի և վիրավորների ինքնությունը։ Մահվան ելքով ավտովթարը տեղի ունեցել նաև Արագածոտնի մարզում։ Շիրակի մարզի 52 ամյա բնակիչը BMW մագնիշի ավտոմեքենայով Արմավիր Գյումրի ավտոճանապարհին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, մի քանի պտույտ շրջվելով, բախվել քարերին և գլխիվայր հայտնվել դաշտում։ Շամշյանի տվյալներով ուղևորը Թալին բժշկական կենտրոն տեղափոխվելու ճանապարհին շտապօգնության ավտոմեքենայում մահացել է։ Վարորդն ու մյուս երկու ուղևորները մարմնական վնասվածքներով նույնպես տեղափոխվել են հիվանդանոց։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում փրկարար ծառայության Թալինի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան փակել գազաբալոնն ու սահմանազատել տարածքը։ Վթարի փաստով Թալինի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նույն օրը Կոտայքի մարզում տեղի է ունեցել հերթական խոշոր ավտովթարը։ Երևան-Սևան ավտոճանապարհի 23-րդ կիլոմետրի հատվածում բախվել են Peugeot և Mercedes մագնիշի ավտոմեքենաները։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով Peugeot-ի վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Աբովյան բժշկական կենտրոն։ Բարեբախտաբար վթարի հետևանքով զոհեր չկան։ Վթարի փաստով Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության Գառնիի բաժանմունք ահազանգ է ստացվել, որ Գեղարդի եկեղեցու բակի տարածքում հայտնաբերվել է տղամարդու դի։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները պարզել են, որ մահացածը Գառնի գյուղի 72 ամյա մի բնակիչ է։ Շամշյանի տվյալներով Գեղարդ վանական համալիրի մուտքի մոտ բնակիչը հանկարծամահ է եղել։ Ավելի ուշ պարզվում է, որ մահացածը Գառնիում հայտնի էր որպես երաժիշտ, ով վանքի տարածքում նվագում էր, ինչի դիմաց անցորդները նրան գումար են տալիս։ Դեպքի փաստով քնչական բաժնում սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վրաերթ է տեղի ունեցել Երևանում։ Երևանի 32 ամյա բնակիչը Սայատ Նովա Պողոտայի և Ալեք Մանուկյան փողոցի խաչմերուկում վրաերթի է ենթարկել հետնյոտնի։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն։ Վրաերթի ենթարկվածը տեղափոխվել է հիվանդանոց, վերջինիս կյանքին վտանգ չի սպառնում։ Վարորդը ենթարկվել է ստապության փորձաքննության, եղել է ստապ։ Վրաերթի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Խոշոր հրդեհ է տեղի ունեցել Երևանում։ Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Պարուր Սևակի փողոցի 53/1 հասցեում գտնվող գուավախանու ծրայի ձայնային ազդանշանը միացել է և ներսում խիտ ծուխ է։ Դեպքի վայր ժամանած հրշեջ փրկարարները նախ կանխել են խանութի պահեստային տարածքում առաջացած հրդեհը, ապա մարել այն։ Այրվել է պահեստային հատվածում գտնվող մեծ չափի հագուստ, խանութին պատճառվել է մոտ 15 միլիոն դրամի վնաս։ Դեպքի փաստով քանակեր զեյթունի քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Մյուս խոշոր ավտովթարը նույնպես Կոտայքի մարզում է տեղի ունեցել։ Սովունի քանաքերավան ավտոճանապարհին բախվել են Մերսեդես և Օպել մագնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով մարմնական վնասվածքներ ստացածները տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Շամշյանի տեղեկություններով Մերսեդեսի վարորդը աշխատում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում։ Վերջինս ենթարկվել է սթափության փորձաքննության և նա եղել է ոչ սթափ, խմածության ամենաբարձր աստիճանի։ Քննիչի հանձնարարականով ավտոմեքենաները տեղափոխվել են ոստիկանության Նաիրիի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Դեպքի փաստով Նաիրիի քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։
Ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կենտրոնը հանզանգ է ստացվել, որ Մաշտոցի պողոտայում գտնվող Մալիբուի այգում տիկա։ Ոստիկանները նշված այգում նստարանի վրա հայտնաբերել են 60-ից 65 տարեկան տղամարդուտի։ Կենտրոնի ոստիկաններն ու Երևան քաղաքի գնդի պարեկները պարզել են, որ մահացածը Երևանի 62-ամյա բնակիչ է։ Ըստ նախնական տեղեկությունների նա հանկարծամահ է եղել։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Մյուս խոշոր ավտովթար է եղել է Շիրակի մարզում։ Ռուսաստանի Դաշնության 48-ամյա քաղաքացին Toyota Prado մակնիշի ավտոմեքենայով Երևան-Գյումրի Բավրա ավտոճանապարհի 145-րդ կիլոմետրին բախվել է Վրաստանի 57-ամյա քաղաքացու DAF մակնիշի բեռնատարին։ Բախման հետևանքով Prado-ն դուրս է եկել երթևեկելի գոտուց և գլխի վայր հայտնվել դաշտում։ Prado-ի ուղևորները վնասվածքներով տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն։ Վթարի փաստով Հայաստանի քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է վարույթ։ Երևան Մեղրի ավտոճանապարհին մեքենան կախվել է դեպի ձորը։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանզանգ է ստացվել, որ Սարավան-Գորայք ավտոճանապարհին ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի հատվածից և սահել դեպի ձորը։ Անհրաժեշտ է եղել փրկարարների օգնությունը։ Պարզվել է, որ Երևան Մեղրի ավտոճանապարհին մոտ 166-րդ կիլոմետրին Kia մակնիշի ավտոմեքենան բախվել է ճանապարհային տարբերանշանին, հայտնվել երթևեկելի հատվածից դուրս մոտ 20 մետր կախվելով դեպի ձորը։ Բարեբախտաբար վթարի հետևանքով տուժածներ չկան։ Կարարներն ավտոքարշակի օգնությամբ դուրս են բերել ավտոմեքենան անվտանգ տարածք։ Արտարոց դեպք է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ինչպես հայտնում են Շամշյանը, Կումայրիի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Կարապետ Պողոսյանը Երևանի բնակեց 41-ամյա Կարեն Գյուրեղյանի հասցեին վիրավորական արտահայտություններ ու սպառնալիքներ է հնչեցրել։ Տեղեկություններ է ստացվել նաև, որ նույն օրը Կարապետ Պողոսյանը զանգահարել է Կարեն Գյուրեղյանի բջջային հեռախոսահամարին և նրա հասցեին հնչեցրել հայհոյանքներ ու սպառնալիքներ։ Շամշյանի տեղեկություններով Կարեն Գյուրեղյանը աշխատում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայությունում, իսկ Կարապետ Պողոսյանը նախկին իրավապաշտպան է։ Դեպքի փաստով Հայաստանի քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է վարույթ։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Իսակովի պողոտայում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հարևանությամբ Ման Մակնիշի կցորդիչով բեռնատարը բախվել է բետոնե արգելապատնեշին, ինչի պատճառով էլ երթևեկելի երկու գոտիները փակվել են։ Վարորդին օգնության են հասել պարեկներն ու քաղաքացիները։ Այնուհետև դեպքի վայր ժամանած ոստիկանների շնորհիվ մեծ դժվարությամբ հնարավոր է եղել մեքենան դուրս բերել։ Բարեբախտաբար վթարի հետևանքով տուժածներ չկան։ Ամալիա Նահապետյան, Բաց TV։